Ողջույն, վարորդ ես, ընտրում ես վառելիքի ամենաորակյալ և մատչելի տարբերակը, համեցիր, մեր պրոֆեսիոնալ թիմը սպասում է քեզ. Մարդ, որը ժամանակին հեղինակեց սովետական համակարգչի համար հիշողության վերահսկողության բոլորովին նոր պարադիգմ, որն ի դեպ ամերիկացիները բնորոշեցին IBM բնօրինակից ավելի լավը, այսօր հաջողակ գործարար, որ նորեր առաջ ընտրվեց Հայաստանի գործատուների միության նախագահ և նույնքան հաջողակ գրող, որի վեպերը բեսսելերներ են դառնում մեկը մյուսի հետևից, թիվ մեկն այցելել է անատոլիական պատմության հեղինակին՝ Մարկ Արենին։ Պարոն Մարկարյան, սա ձեր առաջին այցն է Հայաստան պատերազմից հետո։ Չեմ կարող չհարցնել, ինչ փոփոխություններ եք տեսնում Երևանի փողոցներում, սրճարաններում, մարդկանց զրույցների մեջ։ Այնպես ստացվեց, որ այս հիվանդության պատճառով, պանդեմիայի պատճառով ես պատանդ մնացի Մոսկվայում, մինչ այդ ես երկու շաբաթ ապրում էի Մոսկվա, երկու շաբաթ Երևան, քանի որ Մոսկվայում էլ ունեմ բավականին պատասխանատու աշխատանք։ Կարելի է ասել, որ ես բնակվում եմ Երևանում և ինձ թվում է, որ ես բավականին լավ եմ ճանաչում իմ Երևանը, երևանցիներին, հայերին, իմ համակարգացիներին։ Երբ որ պատերազմը տեղի ունեցավ, ես պատերազմից հետո Մոսկվայում աշխատում էի դուրս գալ փողոց բավականին ուժամին, ինձ թվում էր, որ բոլորը գիտեն, որ ես հայ եմ, և խանութում ոմանք կնայեն ինձ խղճալով, ոմանք կնայեն ինձ ինչ-որ հեգնանքով, և այդ պատճառով, որպեսի չարժանամ այդ հայացքներին, ես աշխատում էի ուշ երեկո ան գնալ խանութ, որպեսի խանութում հնարավոր է, որ մարդ չլինի, հաճախորդ չլինի, և արագ անեմ իմ գնումը և վերադառնամ տուն։ Եվ ես, երբ վերադարձա Երևան, ես դարմացա, որ Երևան ապրում է այնպիսի մի կյանքով, որ կարող է թվա, որ ոչինչ տեղի չի ունեցել։ Դա ինձ համար շատ զարմանալի էր, որովհետև ես գիտեմ, որ երկրորդ համաշխարհային պատերազմից հետո Ճապոնիայի կայսրը արգելեց 3 տարի տոնել որևէ պետական տոն, թողեցին միայն եկեղեցական տոները, ու դա ինձ համար շատ զարմանալի էր, և ես համեմատեցի այս հետպատերազմյա ժամանակահատվածը այն երկպատերազմյա ժամանակահատվածի հետ, որին ներկա է առաջի պատերազմից հետո, և բնական է դժվար է համեմատել այդ երկու ժամանակահատվածները, առավել ևս հաշվի առնելով, որ առաջի պատերազմից հետո մենք տոնեցինք փայլու նախտանակ, բայց չկարողացանք, ինչպես սիրում է ասել վարչապետը, արդանագրենք այդ հաղթանակը։ Կարծում եք, մեր իշխանությունները նույնպես պիտի հետևեին ճապոնական կայսրի օրինակին։ Դա պետք է լիներ մեր յուրաքանչյուրիս որոշումը, և եթե դա լիներ մեր յուրաքանչյուրիս որոշումը, ապա նման որոշման կարիք երևի պետք էր չէր լինի անել, բայց ցավոք սրտի մենք ունեցանք այն, ինչ որ ունեցանք։ Գիտեք ինչ, ես ընդհանրապես բավականին երկար եմ մտածել և շարունակում եմ մտածել այն ամեն ինչի հետ, ինչ տեղի ունեցավ մեր հետ, և ես դա կապում եմ ոչ միայն այն վերջի ժամանակահատվածի հետ, որը տեղի ունեցավ այս վերջի 2-3 տարվա ընթացքում, այլ ես դա կապում եմ հին պատմական որոշակի փաստերի հետ, որոնք մենք իրավունք ենք անտեսել։ Ինձ թվում է, այն ժամանակ, երբ որ մենք կորցրեցինք մեր պետականությունը, դարեր անց 800 տարի առաջ, մենք դրա հետ մեկտեղ կորցրեցինք ժողովուրդը, այս ժողովուրդը, որովհետև ժողովուրդը դա այն միավորումը չէ, որոնք խոսում են նույն լեզվով կամ երգում են նույն լեզվով երգերը կամ գրում են նույն տառերով, դա նաև որոշակի քաղաքական միավորում է, մարդկանց քաղաքական միավորում է, և քանի որ մենք կորցրեցինք պետականությունը, այդ քաղաքական միավորումը ինքնիկյա վերացավ, և մեր ժողովուրդը դարձավ ինչ-որ մի հայերի մի մաս, որոնք բնակվում էին Բյուզանդիայում, իսկ ապագայում ուրեմն Օսմանյան կայսրության մեջ, մի մասը Պարսկաստանում, մի մասը ռուսական կայսրության մեջ, երբ տեղի ունեցավ այդ հեղափոխությունը 17 թվականի
անցյալ դարի 17 թվականի հեղափոխությունը այն մարդիկ, ովքեր մնակվում էին նախկին ռուսական կայսրության տարածքում, նրանց սկսեցին ձևավորել իբրև սովետական ժողովուրդ։ Ստիպված մենք հայերս, որոնք որ բնակվում էին տվյալ տարածքում, սովետական միության տարածքում, մենք դարձանք այդ սովետական ժողովրդի մի մասնիկը։ Դրա մեջ կային լավ բաներ, որովհետև այն, ինչ որ մենք այսօր ունենք Հայաստանում եւ Երևանում, հիմնականում այդ ամենը կառուցված էր սովետական կարգերի ժամանակ, դա փաստ էր, որ մենք դարձանք սովետական ժողովուրդ։ Եվ ինձ թվում է, որ այն դեպքից հետո, երբ սովետական միությունը փլուզվեց, առաջին նախագահան ստացավ մի վիթխարի հնարավորություն վերակերտել հայ ժողովուրդը։ Նա պետք է աներ այն բանը, որը ժամանակին արեց Մովսեսը, դուրս բերելով հրեաներից Եգիպտոսից և ստեղծելով հրեա ժողովուրդ։ Բայց ցավոք սրտի այդ վիթխարի շանսը չօգտագործվեց և առաջին նախագահան չդարավ հայ Մովսեսը, ցավոք սրտի։ Իսկ ապագայում դա չարվեց նույնպես, և մենք այսօր ունենք այն, ինչ որ ունենք, և ես հույսով եմ, որ կգա ժամանակ, երբ մենք կարողանանք վերածնվենք իբրև հայ ժողովուրդ, մենք ունենանք շատ ընդհանուր բաներ, որոնք մեզ կմիավորեն։ Պատկերացրեք, ընտանիքը ապրում է ինչ որ բնակարանում, այդ բնակարան այն տարածքն է, որտեղ ապրում է այդ ընտանիքը, այդ ընտանիքը կրում է նույն ազգանունը, բայց դա բավական չէ, որ այդ մարդիկ կոչվեն ընտանիք։ Այդտեղ բնակվող մարդիկ սիրում են մեկը մյուսին, հարգում են մեկը մյուսին, նրանք ապրում են ուրախություններով, որոնք ապրում են իրենց ընտանիքի այլ անդամները, նրանք տխրում են նրանց տխրությունով, նրանք օգնում են մեկը մյուսին, նրանք կարեկցում են մեկը մյուսին, և դա է ընտանիքը։ Ես կտում եմ, որ բավական չէ ժողովուրդ կոչվելու համար ապրել մի ընդհանուր տարածքում, որ այսօր կոչվում է Հայաստանի տարածք, և ունենալ նույն ազգանունի վերջավորությունը, և կամ խոսել նույն լեզվով։ Մենք պետք է հարգենք, սիրենք, պաշտենք մեկս մյուսին, մենք պետք է ուրախանանք մեկս մյուսի ուրախություններով, և մենք պետք է տխրենք մեկը մյուսիս վատորերով, վատորերևի կապակցությամբ, և այդ դեպքում մենք դարձյալ կդառնանք ժողովուրդ, և այդ դեպքում մենք անպայման կճաշակենք հաղթանակի քաղցր համը։ Վերադառնանք ձեր կենսագրությանը, առաջին կոնտրաստը, որին հանդիպում եմ ձեր կենսագրությունն ուսումնասիրելիս, դա գիտության և գրականության այդ յուրատեսակ համատեղումն է։ Արդյոք հենց այդ ճշգրիտ գիտությունների հակումն է, որ ձեզ թույլ է տալիս նաև գրականության մեջ առավել տարբեր, առավել հետաքրքիր մոտեցումներ գտնել։ Հակառակը, գիտությունը դրդեց ինձ գտնել մի այլ ոլորտ, ստեղծագործական ոլորտ, քանի որ գիտությունը ունի որոշակի սահմանափակումներ, դա կարող են լինել ուղղակի այն բնական օրենքները, որը ես ստիպված եմ հաշվի առնել իմ գիտական աշխատանքները գրելուց, կամ այն հասարակական օրենքները, որոնք տիրում են երկրում կամ աշխարհում, և դա բնական է սահմանափակում էր իմ ստեղծագործական միտքը։ Ունեի բավականին ծանր ապրումներ այդ պատճառով, և ես որոշեցի, որ պետք է ինչ-որ մի ոլորտ գտնել, որտեղ այդպիսի սահմանափակումներ չկան, և ես հասկացա, որ դա արվեստն է։ Բայց քանի որ ես երգել չգիտեմ, նույնիսկ նոտաները չգիտեմ, չեն, անունները գիտեմ, բայց նոտաները չգիտեմ, պարել չգիտեմ նույնպես, ապա ես որոշեցի, որ պետք է զբաղվել գրականությամբ, քանի որ տարերը գիտեմ, արեցի առաջի փորձը, այդ փորձը հաջողվեց ի զարմանք ինձ, գիրքը գրքի շնորհանդես է տեղի ունեցավ Մոսկվայի միջազգային գրքի փառատոնի ժամանակ, Ռուսաստանի թերթերը գրեցին, որ Մարկ Արենի «Հուդայի ռեքվիեմը» դա մեր պատասխանն է Դեն Բրաունին, և ես հասկացա, որ իմ մոտ ստացվում է, և գրքի հաջողությունը որոշ չափով պայմանավորված էր նրանով, որ ես ընտրեցի իմ գրավոճը, դա ավանտյուրիզմը իր հերթին, ես դա անվանում եմ ռուսերեն «Ռեալնայ նիռեալնոստ»։ Վեպի հիմնական հերոսը Հուդան էր, որը 2000 տարի անց հայտնվում է Հայաստանում, հայտարարում է, որ նա դատ է ուզում հարուցի ընդդեմ մարդկությանը, որպեսզի վերականգնի իր անունը,
որը մարդկությունը ախտոտել այդ 2000 տարվա ընթացքում, եւ այն հարցին, թե ինչու է նա եկել Հայաստան, ընտրել այդ դատիվայրը Հայաստանը, նա խոստովանում է, որ նա եկել է ոչ թե այն ազգի մոտ, որին ընտրել էր Աստվածը, ոչ գնում է հրեա ազգի մասին, որտեղ հրեաները համարում են, որ նրանք ընտրյալն են Աստծո կողմից, այլ նա եկել է մի ազգի մոտ, որը առաջինը ընտրեց Աստծուն, եւ նա եկել է ոչ թե այն երկիրը, որտեղ խաչվեց Աստվածը, այլ եկել է մի ժողովրդի մոտ, որը խաչվեց Աստծո համար, եւ նրան պետք է հայ ժողովրդի դատաստանը, որը նա կունթունի։ Դա առաջին վեպը ստացվեց։ Ռեքվիեմի մասին շարունակենք։ Նշել եք, որ Ռեքվիեմ Հուդայի համար այդ ստեղծագործությունը գրել եք, որպեսզի հասկանաք, թե ինչն է մարդուն դրդում դավաճանության։ Ինչ եզրակացության եկաք։ Եկա այն եզրակացությանը, որը երևի իմ վեպի հիմնական միտքն է։ Դա կարելի է այսպես ուրեմն արտահայտել. Երբեք մի դատիր ուրիշի անցյալը, որովհետև դու չգիտես քո ապագան։ Տարբեր կարծիքներ կան նրա մասին, թե ինչ է դրդեց Հուդային կատարել այդ քայլը։ Ընդհանրապես Հուդայի կենսագրությունը ծածկված է բավականին անթափանցիկ, և նա ունեցել է բավականին ծանր կյանք, նրան գտել են մանուկ ժամանակում, մի քանի ամսական էր, ներել են ինչ-որ մի հարուսների տուն, որոնք երեխա չունեին, և այդ հարուսները ենթադրել էին, որ դա Աստծու պարգևն է, որովհետև նրանք աղոթում էին Աստծուն համարյա թե ամեն օր, որպեսզի նա նրանց երեխա պարգևի, և Աստված լսել է նրան ձայնը, պարգևել է այդ երեխային իրենց, և նրանք Հուդային դաստիարակում են իբրև իրենց հարազատ երեխայի, բայց Աստված ըստ երևույթին լսում է այդ ընտանիքի ձայնը, և պարգևում է իրենց երեխա, և Հուդան սկսում է խանդել, մեկ անգամ ձեռք է բարձրացնում այդ երեխայի վրա, և ինքը վախեցած իր արարքից փախչում է այդ տնից, գալիս է ինչ-որ մի մեծ հարուստի տուն, այդտեղ սկսում է ընկերություն անել այդ տանտիրոջ հետ, և այդ տանտերը մեկ անգամ խնդրում է նրան խնձոր քաղել հարևանի պարտեզից, Հուդան անցնում է այդ ցանկապատը, խաղում այդ քնձորները, բայց տանտերը նրան հանկարծակի տեսնում է, վեճ է առաջանում, Հուդան հրում է այդ տանտիրոջը, որպեսզի փախչի, այդ տանտերը անգնում է, Հուդան փախչում է, իսկ հետո պարզվում է, որ այդ տանտերը անգնելուց գլուխ խփել է քարին և մահացել է։ Հուդան գալիս է ցավակս այդ ընտանիքին, այնտեղ հանդիպում է մի կնոջը, ուրեմն նրանց միշև կայծ է անցնում, նրանք սիրում են մեկը մյուսին, և անցնում է ժամանակ, Հուդան իմանում է, որ այդ կինը նրա մայրն է, իսկ նա սպանել էր իր հորը։ Սարսափահար այն ամենից, ինչ նա իմացավ, նա փախչում է անապատ, ապրում է անապատում որոշ ժամանակ, և այնտեղ անապատում պատահական իմանում է Քրիստոսի մասին, Հիսուսի մասին, և նա գալիս է միանում է Քրիստոսին, Քրիստոսի աշակերտներին, և դառնում է Քրիստոսի աշակերտներից մեկը, իդեպ ամենահավատարիմ աշակերտներից մեկը, որտեղ Քրիստոս ուներ արկը, որտեղ որ դրամ էին տալիս այն մարդիկ, ովքեր ուզում էին ինչ-որ մի բանով աջակցեն չունևորներին, այդ արկը, փողի արկը Հիսուսը վստահել էր Հուդային, ոչ թե Մաթեոսին, որը հաշվապահի պես աշխատանք էր նավարում, գիտեր թե ինչպես կարելի է աշխատել փողերի հետ, բայց նա վստահել էր այդ փողի արկը ոչ թե մասնագետ Մաթեոսին, այլ վստահել էր Հուդային, որովհետև գիտեր Հուդայի անշահախրթությունը, և դրա մասին ասում Հուդան իմ վեպում, որ ինչպես կարող եք դուք ինձ դատապարտել այն բանին, որ ես ինչ-որ մի 30 կոպեկի համար դավաճանեցի նրան, ով գին չունի, երբ որ ինքը ինձ վստահել էր այդ փողի արկղը, իմանալով որ ես անշահախտիր մարդ եմ։ Բավականին մութ պատմություն էր Հուդայի պատմությունը, ես չեմ կարող իհարկե պնդել, որ այնինչ մա պատմեցի դա այդպես է, ուղղակի ավետարաններից մեկում, ոչ մեր կանոնային ավետարաններից մեկում այդ պատմությունը գրված էր, և ես դա հաշվի առա, երբ որ գրում է իմ վեպը։ Պարոն Մարգարյան, նաև բազմիցս նշել եք, որ դուք չեք կառավարում ձեր հերոսների ճակատագրերը։ Հետաքրքիր է, իսկ որոշակի վերաբերմունք ունեք նրանց հանդեպ, գուցե մեկին սիրում եք, մյուսին հարգում, մյուսին ոչ այնքան։ Ես զգացմունքներ չունեմ դեպի իմ հերոսները, եթե ես ունենամ զգացմունքներ դեպի իմ հերոսները, ես չեմ կարողանա նրանց նկարագրեմ ճիշտ այդպես, ինչի նրան արժանի են։
Ես ուղղակի գտնում եմ ինչ-որ մի հերոսի, հաճախ այդ հերոսը ռեալ դեմք է, որը ապրում էր առաջ կամ մեր ժամանակիցն է, տեղավորում եմ նրան ինչ-որ մի միջավայր եւ հետեւում եմ թե ինչ կարող է տեղի ունենալ նրա հետ, ուղղակի եթե այդ հերոսը ռեալ հերոս է եւ դա կապված է անցյալի հետ, ապա ես փորձում եմ այդ հերոսի ճակատագրի կամ կենսագրության մեջ գտնեմ ինչ-որ մի ժամանակահատված, որի մասին չկա ոչ մի ինֆորմացիա։ Դա ինձ թույլ է տալիս ստեղծագործել։ Ես իհարկե չեմ կարող պնդել, որ այն ինչ որ ես գրում եմ տվյալ ռեալ հերոսի հետ իրականությունը այդպես էլ կար, բայց ոչ ոք չի կարող դա երկել, որովհետև ոչ ոք չգիտի իսկ ինչ էր իրականություն տեղի ունենում այդ ժամանակահատվածում տվյալ մարդու հետ։ Ես ուղղակի նրան տեղավորում եմ այդ միջավայրը եւ ուղղակի հետեւում եմ թե ինչպես են ապրում, ինչ անում, ում հետ են գերակցում, ում հետ է թշնամացել եւ նկարագրում եմ այդ հերոսի կյանք ապրումները։ Լինում են դեպքեր, երբ որ այդ հերոսը, որը իմ կողմից ենթադրված էր իբրև գլխավոր հերոս, նա կորում է, նա ընկնում է մի այլ հերոսի ստվերի տակ, որի մասին ես թերապես ոչ մի բան չգիտեի, ուղղակի նա այդ հերոսին բերեց պատմության մեջ, ապա դարավ նրա ստվերը եւ հիմնական հերոսը պատահական դառնում է ինչ-որ մի պատահական մարդ, որի մասին նույնիսկ ես մի չէի ոչինչ չգիտեի։ Ձեր քրականությանը ծանոթանալիս թվում է, թե այն յուրատեսակ զրույց է տարբեր պատմական կերպարների հետ, ինչպես նաեւ դուք նշեցիք։ Հետաքրքիր է, թե նրանցից կամ ուրիշներից ում հետ կցանկանայիք զրուցել այսպես տետատետ։ Բոլորի հետ, որովհետև այն ինչ որ նրանք ասում են եւ այն ինչ որ ես գրի եմ առնում իմ գրքերում, ես ենթադրում եմ, որ նրանք դա կասեին։ Իդեպ ասեմ ձեզ, ես մի պատմություն էի գրել Ջիգարխանյանի համար, շատ էի ուզում, որպեսզի այդ պատմությունը մենք կարողանանք նկարանել։ Ջիգարխանյան ուներ մի պատմություն, որը կոչվում էր «Երբ սկսում է սեպտեմբերը»։ Եվ ես գրեցի այդ պատմության երկրորդ մասը, որը կոչվում էր «Երբ կրկին սկսվեց սեպտեմբերը»։ Այդ պատմությունը նույնպես էր նրան, թե ինչպես Ջիգարխանյանը 30 տարի անց դարձյալ գալիս է Մոսկվա, արդեն իր ծորանը սեպտեմբերի 1-ին դպրոց տանելու համար, եւ նա պատահական հանդիպում է Բաքու, Անշենքի Բաքու, որտեղ որ բնակվում է նրա զավակը եւ նրա թորը եւ նրա ծորը բնական է, մի մարդու, որը ավլում է Բաքի տարածքը, տաջիկ է, որոնք այսօր Մոսկվայում շատ են, եւ զբաղվում է նման գործերով, եւ նա հարցնում է, իսկ որտեղ է այն կինը, որը զբաղվում էր այս գործով 30 տարի առաջ, Լուդան, հիշում է այդ Լուդայանունը, ասում է, ես չգիտեմ, ասում է, հայրիկ, այն ժամանակ, ասում է, ես Տաջիկստանում նյութեր էի հավաքում իմ դոկտորական աշխատանքիս համար, իսկ հիմա տեսնում ես, ես աղբ եմ հավաքում այս հայացում, եւ Ջիգարխանյանը նրան ասում է, մի ամաչի դրանից, աշխատել ամոթ չէ, եւ հրավիրում է նրան Խնջույքի տուն, եւ երբ որ այդ Տաջիկը գալիս է Խնջույքի, սպիտակ, ուրեմն, ճերմակ շապիկով, ծաղիկներով, եւ Ջիգարխանյանը ուրախանում է, ասում է, այս էլ մեր դոկտորը եկավ, եւ հարևանները զարմանում են այդ Տաջիկի վրա, ասում են, կներեք, դուք բժիշկ եք։ Տաջիկը ասում է, ոչ, ես դոկտորական եի գնում ժամանակին, բայց չհասցրեցի պաշտպանել, իսկ Ջիգարխանյանը ասում է, նա անպաման կպաշտպաներ, որովհետեւ ես տեսա ինքը ոնց էր աշխատում Բաքու, եւ որ դա կարդացի Ջիգարխանյանին, Ջիգարխանյանը ասեց, Կարեն, ասես, ես չեմ հասկանում, ես այդ խոսքերը կասեի, դու ոնց իմանցար, թե ես ինչպիսի խոսքեր կասեի տվյալ պահին, ես կասեի, նա անպաման կպաշտպաներ, որովհետեւ ես տեսել եմ նա ոնց էր աշխատում Բաքու։ Այդ անգամ ինձ հաջողվեց գրել այն, ինչ իրականում կասեր իմ հերոսը։ Ուղղակի ես բախտ ունեի ընկերակցել Ջիգարխանյանի հետ, եւ բնական է, ես հաճույքով կզրուցեի իմ բոլոր այլ հերոսների հետ, եւ Կոմիտասի հետ, եւ Սենսանսի հետ, եւ Ալոխինի հետ, մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի հետ։ Ինչ կասեիք նրան։ Ես անպայման նրան եւ իր հորը շնորհակալություն կհայտնեի այն բանի համար, որ
նրանք ինձ պարգևեցին իմ հոր նումորը։ Պարոն Մարգարյան, եւս մի հարց, ձեր գրականությունը շատ դրական լույսի ներքո է ներկայացնում հայ հերոսներին, ինչը հաշվի առնելով, որ դուք ունեք նաեւ օտարազգի լսարան, այդպիսի միտումնավոր քայլ է թվում հայ ժողովրդին ավելի լավը ներկայացնելուն ուղղված, արդյոք դա այդպես է։ Անշուշտ։ Անշուշտ ես իմ մականունը գրական պատահական ծնվեց, քանի որ ես զբաղվում էի մինչ այդ գիտությամբ եւ հետո սկսեցի փորձեր թակում փորձեր կատարել զբաղվել գրականությամբ, որոնք բացահայտեցին այդ Մոսկվայի միջազգային գրական փառատոնի ժամանակ, ես հաճախակի ներկա էի լինում, թե ինչպես են վիճաբանում իմ ուրեմն ստեղծագործական խոհարանում իմ գրական եւ գիտական մուսաները խանդում էին մեկը մյուսին եւ որպեսի այդ խանդը դադարեցնեմ, ես որոշեցի վարել երկուական կյանք, շարունակում եմ ապրել իմ գիտական մուսայի իբրև Կարեն Մարգարյան եւ ապրում եմ իմ նոր երիտասարդ հմայիչ գրական մուսայի իբրև Մարգարեն։ Դա հետաքրքիր դեր խաղաց։ Ես հետո հասկացա, որ իմ մականունը նմանեցնում է ինչ-որ մի հրեա անուն, հրեայի անուն եւ ազգանուն։ Եվ պատահական զվերչերս ես զրուցում եմ Լևոն Ալթունյանի հետ, եւ նա ասաց, որ նա կարդացել է Անատոլական պատմությունը 2008 թվականին Մոսկվայում։ Նա գնեց այդ գիրքը միայն այն բանի համար, որպեսի հասկանա, թե ինչ կարող է գրել հայերի մասին հրյան։ Դրանից բավականին հետո իմացա, որ հեղինակը ոչ թե հրյա, այլ հայ է։ Ես բնական է ներկայացնում եմ այն բոլոր հերոսներին, հայ հերոսներին, որոնց մասին գրում եմ, բնական է ներկայացնում եմ դրական երանգներով, քանի որ ես հայ եմ, ես երբեք դա չեմ թաքցրել եւ հպարտանում եմ այն մարդկանցով, որոնք առիթ են ինձ տալիս հպարտանալ նրանով, որ ես հայ եմ։ Ինձ հաճախ հարցնում են՝ դու հպարտ ես, որ դու հայ ես։ Ոչ, դա անմտություն է, դա նույն բան է, որ հպարտանաս դրանով, որ դու ծնվել ես երեքշաբթի օրը, խոսքի համար կամ չորեքշաբթի օրը, դա քեզանից կախված չի, բայց ես կսեմ, որ պետք է ապրել այնպիսի կյանքով, որ նրանով, որ դու հայ ես, հպարտանան ուրիշ հայերը, այնպես ինչպես ես հպարտանում եմ նրանով, որ Կոմիտասը հայ է, Նարեկացին հայ է, Շիրվանզադեն հայ է, դա է ինձ հպարտության առիթ տալիս եւ դա եւ ոչ մի այլ բան։ Ձեր գրասեղանին այսօր 4 գիրք կա։ Որն եք պատրաստվում առաջինը ներկայացնել ընթերցողին եւ ինչի մասին այն կլինի։ Առաջինը Բարի գործերի քաղաքն է, դա աշխատանքային անունն է գրքի, ՎԵՊ-ը ներառված է Երևանին, այն դեպքերը, որոնք տեղի կունենան ՎԵՊ-ում, տեղի են ունենալու ՎԵՊ-ում, տեղի կունենան դեկտեմբերի 31-ին, այս տարվա դեկտեմբերի 31-ին, ոչ մոտակա ապագայում, ՎԵՊ-ը ինձ թվում է անչափ հետաքրքիր կլինի ընթերցողին, եւ դա կարող է դառնալ մեր ազգային գաղափարը, քանզի ՎԵՊ-ը դա մի երկ է, որը նվիրված է բարիությանը։ Շատերը ասում են, որ գեղեցկությունը կփրկի աշխարհը, դա սուտ է, գեղեցկությունը չի կարող փրկել աշխարհը, գեղեցկությունը ինքը իրան չի կարող փրկել, ուր մնաց փրկի աշխարհը, բայց աշխարհը կարող է փրկել բարիությունը, եւ գիրքը նվիրված է բարիությանը։ Ես չեմ ուզում բացել փակագծերը, որպեսզի գիրքը հետաքրքիր լինի ընթերցողին։ Իդեպ այս գրքում ես առաջի փորձ եմ կատարում, որպեսզի հնարավորություն տամ հայտարարել իրենց մասին երիտասարդ գրողներին կամ մի խումբ երիտասարդ գրողներ, որոնց ես հրավիրել եմ մասնակցել այդ ՎԵՊ-ի գերման process-ում։ Ես գրել եմ ՎԵՊ-ի հիմնական մասը, բայց այդ հիմնական մասում կան որոշակի ժամանակային հատվածներ, որտեղ կարող են ներխուժել այդ իմ համահեղինակների պատմությունները, եւ ես շատ եմ ուզում, որպեսզի այդ փորձը ստացվի եւ քաղաքը ճանաչի իր երիտասարդ գրողներին, ինչից հետո ես կշարունակեմ այդ փորձը
եւ յուրաքանչյուր վեպում հնարավորություն կտամ ինչ որ մի նոր երիտասարդի հայտարարել իրեն մասին եւ հույսում եմ որ դա կդառնա ընդհանրապես ավանդույթ մեջ գրողների համար եւ նրանք էլ կաշխատեն որպեսզի իրենց անունի սվերի տակ անցկացնեն մեծ գրականություն նաեւ երիտասարդ գրողներին։ Շնորհակալ եմ անչափ զրույցի համար։ Շնորհակալ եմ։ Ողջույն, վարորդ ես, ընտրում ես վարելիքի ամենավորակյալ և մատչելի տարբերակը, համեցիր, մեր պրոֆեսիոնալ թիմը սպասում է քեզ։